Բաքվից վերադարձած գերիներին ծանոթագիր ժողովրդական լեզվով ասաց, պավեստկա է գալիս, որ պիտի շարունակեն ծառայությունը։ Ադրբեջանական գերությունից ազատվածների առաջին խմբում 9 ժամկետային զինծառայող կար, նրանցից 6-ը առողջական խնդիրների պատճառով ծառայությունից ազատվել են։ 3-ին 10 օր թողել են տանը, հետո նորից բանակ տարել։ Գիտեք, ամենացավատավորն է, որ իրենք ոչ թե խուսափում են ծառայությունից, այլ իրենք ուղղակի պատրաստ չեն ծառայության։ Նորից զորակոչվելու ծանուցագիր է եկել նաև փետրվարի 9-ին հայրենիք վերադարձած Արայիկ Գալստյանին։ 40-օրյա շրջափակումից հետո Ադրբեջանում հայտնված տղայի առողջությունը բարեկամուհու խոսքով Բաքվի բանտերում քայքայվել է։ Սկզբից, որ եկել էր, այդ ժամանակ ավելի շատ էին իր մոտ խնդիրները, ավելի վատ վիճակում էր բնականաբար գտնվում։ Ներկա պահին ունի հիշողության հետ կապված խնդիր, անգամ որ իրեն հարցնեք Ջաբրայելուն, որ չասնում է Սարայել, ինքը ասի չգիտեմ, չեմ հիշում։ Լիլիթը ամեն օր խոսում է հայրենիք վերադարձած գրեթե բոլոր տղաների հետ։ Ասում է, այնպիսի խնդիրներ կան, որոնց մասին տեսախցիկի առաջ չես խոսի։ Բանակ վերադարձած նախկին գերիների զինվորական գրքույկներում նշում են, թե հոգեկան խնդիրներ ունեն։ Իմացա, որ իբր տենց են խփել զուտ նրա համար, որ իրենք ծառայության ընթացքում պոստեր չկանգնեն, ինչ որ զենք չբռնեն եւ այլն եւ այլն, բայց հետո նաեւ ամենահետաքրքիրն էր, որ իմացա, որ արդեն տղաներից մեկին այնտեղ ասել էին, որ պետք է իրենց էլ պոստեր հանեին։ Ծառայության վերադարձված տղաներից մեկն անգամ լքել էր զորամասը, գնացել պաշտպանության նախարարություն։ Նույն օրը ռազմական ոստիկանությունը նրա հետևից եկել է զորամաս տարել։ Պաշտպանության նախարարությունում տղային որևէ մեկը չի էլ ընդունել։ Մեր երկրում օրենքը չի սահմանում, որ նախկինում գերի եղածին ծառայողը պետք է պարտադիր ազատվի ծառայությունից։ Հարազատների համար մեղմ ասած հասկանալի, ընդունելի չեն արդարացումները, թե նախկին գերիների համար ծառայության թեթև ռեժիմ են սահմանում։ Եթե Հայաստանի Հանրապետությունում նման խնդիր կա, այսինքն զորքի դիֆիցիտ ասվածը, ես շատ կուզենամ, որ այդ դեպքում ծառայության տանեն գումարով ծառայությունից ազատված դիրքերում այդ տղերքին մենակ թողած մյուս տղաներին։ Կարծում եմ այդպես իրոք արդար կլինի։ Գերությունից վերադարձած ծառայողների հանդեպ ազնիվ ու արդար մոտեցումի առաջարկում պատգամավոր Նաիրա Զոհրաբյանը օրենքի նախագիծ է մշակել, որ նրանք պարտադիր օգտվեն տարկետման իրավունքից, առողջական խնդիրներ ունեցողները ծառայությունից ազատվեն։ Աննա Հովանիսյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։